Լրատվական ռադիոյի եթերում գիտուշ հաղորդաշարն է, բարի օր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է Smart Gate-VC Venture-ային ֆոնդի համահիմնադիր գիտուշ նախաձեռնության անդամ Աշոտ Արզումանյանը, բարև ձեզ։ Գիտուշ նախաձեռնությունը հրապարակել էր տեղեկատվություն, որ Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորինը հյուրընկալել էր նախաձեռնության անդամներին։ Հանդիպման ընթացքում, այստեղ ես արդեն մեջբերեմ, հա, քննարկել եք Հայաստանում գիտության զարգացմանը խոչընդոտող խնդիրները եւ հեռանկարները, ինչպես նաեւ գիտության մեջ առկա ներուժի հստակ գնահատման եւ ռազմավարության մշակման կարեւորությունը։ Սոցիալ-տնտեսական առաջխաղացումից է խոսվել, որոնք կնպաստեն էկոհամակարգի, գիտական էկոհամակարգի բարելավմանը եւ այլն եւ այլն։ Ես հիմա կուզեի, որ դուք ավելի մանրամասն, ավելի հանգամանալի պատմեիք, թե ինչից եք խոսել հանդիպման ընթացքում և ընդհանրապես ինչու է նման հանդիպումը կարևոր, հա, ինչու է գիտուշ նախաձեռնությունը կարևոր էլ դա, խնդրեմ։ Տեսեք, ուրեմն Եվրոմիությունը այսօր մեր իրականության մեջ ամենամեծ թերևս գործոնն է տնտեսության տարբեր ոլորտներում զարգացում ապահովելու ուղղությամբ։ Դուք ի նկատի ունեք ֆինանսական ներկայության։ Այո, ֆինանսական ներկայության իմաստով, եւ այդ ֆինանսական ներկայությունը պարզապես գումարի մասին չի խոսքի գնում, այլ ինստիտուցիոնալ ձևով ներկայության մասին է խոսքի գնում, այսինքն Եվրոմիությունը այն կառույցը չի, որը պարզապես գումարի նախաձեռնությունների համար գումար է տալիս, որպեսզի Եվրոմիությունը գումար տրամադրի, այդ նախաձեռնությունը պետք է լինի լավ մտածված, լավ հիմնավորված և բխի ինչ-որ ռազմավարությունից, որը նշանակում է, որ ինչ-որ առումով դա չակերտներում կարող ենք ասել հեշտ գումար է, բայց դրանով հանդերձ նաև ստիպում է որոշակիորեն առաջնահերթություններ ֆիքսել։ Այդ նույն բանը, եթե այլ կերպ ասենք, դա նշանակում է, որ եթե դու որպես երկիր հասկանում ես քեզ ինչ ա պետք, դու ունես մի հատ գործընկեր, որը պատրաստ ա բավականին մեծ չափով այդ քո ռազմավարության իրագործմանը աջակցել։ Նաև, որքան ես եմ հասկանում, եթե ընդհանրապես, հա, գիտուժից դուրս գալով նայում են գլոբալ մեխանիզմներին, հա, ինչ ուղղություններ է ֆինանսավորում Եվրոմիությունը, ինչ պայմաններով է ֆինանսավորում, կարծես թե ֆինանսավորումը նախ եւ առաջ միտված է ինչ-ինչ ինստիտուտներ ձևավորելուն, նախ եւ առաջ, հետո նոր։ Գիտեք, այստեղ մի հատ կարևոր հանգամանք կա։ Եվրոմիությունը ունի իր որոշակի պատկերացումներ ակնհայտորեն, թե Հայաստանի համար, Հայաստանի զարգացման համար ինչ է անհրաժեշտ։ Բայց մյուս կարևոր և մեզ համար շատ օգտակար կետ է հարաբերություններում այնա, և այդ ազդակները մենք միշտ ստացել ենք Եվրոմիությունից, այնա, որ ինքը ուզում է լսել, թե մենք ինչ ենք ուզում, այսինքն ոչ թե խնդիրը վերակ նայում, թե իրանք ինչ են ուզում, իրենք սահմանել են որոշ ուղենիշներ, որոնց ուղղությամբ իրենք պատրաստ են համապարփակ ձևով աջակցել Հայաստանին, որում, եթե ճիշտ եմ հասկանում, այս պայդրությամբ համեմատ այդ արևելյան գործընկերության երկրներին, հա, մեկ շնչի հաշվով հաշվենք, թե ուրիշ ձևերով հաշվենք, կարծես թե ասիմետրիկ շատ մեծ օժանդակություն են պատրաստանել, բայց դրա հետ միասին շատ կարևոր է, որ այդ ուղությունների մեջ երկիրը ունի ազատություն որոշելու, թե ինչն է իր համար առաջնահերթ, և ինչն է, ուր ինքը ուզում գնա, և այդ տեղ հասնելու համար ինչ աջակցությունների կարիք ունի, և այստեղ համատեղ աշխատանքի մեծ հնարավորություն կա։ Օրինակ, ռազմարդյունաբերություն չի մտնում Եվրոմիության աջակցության շրջանակների մեջ, բայց լիքը ուրիշ հետաքրքիր ոլորտներ, որոնք վերաբերում են մեր առօրյա կյանքին, սկսած գյուղատնտեսությունից վերջացած նորարարություններով, այս բոլորը մտնում են, և այստեղ արդեն մեր որպես երկիր հարցն է գալիս, մենք ինչ ենք ուզում անել, որն է մեր ռազմավարությունը, ուր ենք ուզում գտնվել
ոչ շատ հեռու, հա, ոչ 2050-ին, այլ ավելի մոտ 2030-ին, օրինակ։ Օրինակ, կամ 2025-ին, ինչի՞ չէ։ Եվ այդ դրան համապատասխան մեզ այսօր ինչա պետք անել։ Ահա։ Կոնկրետ քայլերով եւ այդ կոնկրետ քայլերի համար ազդակները, որոնք ստանում ենք Եվրոմիությունից որպես մասնավոր մարդիկ, այսինքն մեր հանդիպումները եւ շփումները Եվրոմիության հետ մասնավոր հատվածի կողմից են, այնն, որ իրենք պատրաստ են եւ ուզում են եւ սպասում են այդպիսի ծրագրերին, որպեսզի կարողանան աջակցել։ Ինչ գնդակը ստեյության Հայաստանի դաշտում է, պետական եւ մասնավոր հասարակական սեկտորի դաշտում, Հայաստան որպես երկրի դաշտում, թե մենք ուր ենք ուզում գնալ եւ այդ ճանապարհին մեզ ինչ ձեւի աջակցությունը անհրաժեշտ։ Եվ կա մի գործընկեր միջպետական կառույց, հա, որը պատրաստ է աջակցել, որը շատ գովելիա, շատ ողջունելի է, եւ մինչեւ այսօր էլ կարելի է ասենք արձանագրել բավականին լուրջ դերակատարումը, որ ունեցել է։ Շատ լավ, ինչ կոնկրետ գիտուժ նախաձեռնությունը ինչ ներկայացրեց դեսպանին։ Տեսեք, մենք ուզում ենք հարցերն են ավելի հետաքրքրում ըստ ձեզ։ Մենք ուզում ենք հասկանալ Եվրոմիության պատկերացումները ինչպիսին են գիտության Հայաստանում, գիտության որպես առաջնահերթություն։ Արդյոք մենք ծայրահեղ ոչ ադեկվատ չենք, երբ որ ասում ենք զարգացնել գիտությունը, հետաքրքրից ինչպես է նայվում դա։ Նույնիսկ ոչ թե մեր ոչ թե մենք մեր մասին ենք ուզում գնահատական հասկանալ, այլ մենք ուզում ենք հասկանալ իրենք ինչ պատկերացումների շրջանակ ունեն։ Որ ամեն դեպքում, եթե օրինակ պարզվի, որ Եվրոմիությունը ուրիշ առաջնահերթություններ ունի, եթե դու տանես ամեն դեպքում շեշտադրումը ինչ-որ քո առաջնահերթություններով, ամեն դեպքում ավելի դժվար, հա, ոնց որ երկարատև պրոցես կլինի այդ համադրելու։ Մենք փորձեցինք հասկանալ, որ շատ լավ, հիմա կա Եվրոմիության տարբեր գրանտային, բյուջետային աջակցության եւ այլ ծրագրեր ընթացիկ, նաեւ բոլորը խոսում են 2.6 միլիարդ եվրոյի աջակցության փաթեթի մասին, հա։ Ուզում ենք հասկանալ ինչն է Եվրոմիության հետաքրքրությունը եւ արդյոք գիտությունը դրա մեջ որպես առաջնահերթություն մտնում է, թե չէ, եւ եթե մտնում է, ապա ինչ տիպի ինտերվենցիաներն են, որ իրենց հետաքրքիր են։ Եվ ուրախություն մեզ, մենք արձանագրեցինք, որ մենք բավականին նմանատիպ մտածողություն ունենք այս հարցի մեջ, հա, նույն մոտեցումները ունենք։ Եվրոմիությունը այս պայդրությամբ Հայաստանից ակնկալում է ռազմավարական մոտեցում, այսինքն մենք ուր ենք ուզում հայտնվել, դրա համար ինչա պետք, եւ մյուս կարևոր հանգամանքը, որ մենք արձանագրեցինք, որ խնդիր չի դրվում ներդրումներ անել կամ հատկացումներ անել բացառապես, ասենք, ինչ-որ տեխնիկական միջոցների, համակարգիչների, չգիտեմ, ինչ-որ ինֆրաստրուկտուրա, ենթակառուցվածքներ ձևավորելու մասին, այլ նաև մարդկային կապիտալի մեջ ներդրումների մասին, գերազանցության կենտրոնների ստեղծում եւ այլ, այսինքն այս հասկացությունները շատ հոգեհարազատ են Եվրոմիության համար, եւ հետեւաբար դա հնարավորություն է բացում Հայաստանի համար որպես երկիր գերազանցության կենտրոններ ունենալ գիտության բնագիտության շեշտակի բարեփոխման, բարելավման, զարգացման հնարավորություններ բացել, եւ ի հավելում են պետական բյուջեի ունենալ դրա կողքին Եվրոմիության աջակցությունը, որը մեզ համար շատ ուրախալի ազդակ էր։ Եվ այսպես մենք հետագայում արդեն նույն որպես հասարակության մաս, եւ որպես պահանջատեր մեր պետությունից, հա, արդեն կարող ենք հստակ հասկանալ, որ եթե մենք ռազմավարություն ենք մշակում դեպի հաջորդ մակարդակի երկիր դառնալու մեր տեսլական իրականացնելու մասին, ապա մենք ունենք
Եվրոմեդիան նման գործընկեր, որը պատրաստ է աջակցել դրա իրականացման, ինչը շատ կարևոր է։ Ռազմավարությունից խոսեցիք, ես մենք ենք մեր երկրից ռազմավարություն սպասում, պարզվում է արտաքին, այսպես ասենք, գործընկերներն են ռազմավարություն սպասում մեր երկրից, ես ճիշտ եմ հասկանում, որ դեռ բոլորը սպասում ենք, չկա ոչ մի ծրագիր, ոչ մի ինչ-որ գոնե հայտ այդ ուղղությամբ։ Գիտեք, ես չեմ կարող ոնց որ պնդել, որ բոլոր ծրագրերը, ինչ որ հիմա կառավարությունում արվում են, մշակվում են, գիտեմ, չոր ռազմավարության կոնտեքստը, միգուցե ինչ որ բաներ արվում են եւ կամ մշակման փուլում են, այսինքն չեմ կարող վերցնել ինձ պատասխանատվություն պնդելու, որ այդպիսի բան չկա կամ չի արվում, բայց նաեւ փաստն է, որ ինչ որ ինկլյուզիվ, հա, ներառական պրոցեսով անցած ռազմավարության մշակում կոնկրետ այն ոլորտներն, որոնց հետ ես անձամբ առնչվում եմ, կարող եմ ասել, հա, բարձր տեխնոլոգիաների բնագավառում կամ գիտության բնագավառում, կարծես թե դեռ հրապարակային չկա։ Եվ տայևս սպասվում այսպես այս հանդիպման ժամանակ արձանագրվել հանգամանքը, որ իրոք այսպիսի ռազմավարություն Եվրոմիությունը սպասում է։ Այո, ըստ էության սա իմ կարծիքով էլ այսօր առաջնահերթ խնդիր է այդ պրոցեսին անցնելը։ Ես ուզում եմ նաև հասկանալով մոտենալ, որովհետև երբ որ քո մոտ բանը հրդեհ է, դժվար է այդ պահին մտածել, թե չգիտեմ, տան վերանորոգման, չգիտեմ, ինչ-որ մեծացնելու, ինչ-որ երկրորդ տունը գնելու և այլ սենց բաների մասին մտածելը շատ դժվար է, բայց մենք պարտավոր ենք հիմնականում զբաղված եք տեղային կրակը մարելով, այստեղ տեղային կրակը մարելը ոնց որ չես կարող չանել, որովհետև կրակ, այսինքն եթե չանես, էլ ինչի մասին կարող ես խոսել, բայց միևնույն է, եթե մեր ոնց որ ամբողջ մեր ճիքեր ամեն ինչը պիտի գործադրենք, որպեսզի կարողանանք զուգահեռ դա անել, եւ այսօրվա կրակը մարել եւ վաղվա ապագայի հիմքերը ստեղծել։ Եթե մենք այսօր մենակ կրակ մարենք, միշտ կրակ մարելով ենք զբաղվելու եւ մենք այդ դրա հնարավորությունը չունենք։ Դու պատմությունը ցույց տվեց, որ եթե դու պրոակտիվ չես, թողնում ես իրերի բերումին, լավ բան չի ստացվում։ Հիմա մենք ունենք մեր առաջ դրած խնդիր, իրոք ռազմավարորեն մտածել, ու ռազմավարություն դա փաստաթուղթ չի, որպես այսինքն մի անգամ գրես, տարակում դնես, նա ապրող փաստաթուղթ, ապրող պրոցեսը, որը անթատ պետք է փոխվի, գործողությունների կոմպլեքս է, կոնկրետ որոշակի ուղղությամբ գնացող, այլ, բայց ինչ-որ տեսլականի դեպի ինչ-որ տեսլական տանող, եւ մենք այսօր պետք է հասկանանք, մենք ինչ ենք ուզում անենք, որովհետեւ երբ որ դու չգիտես, թե դու կոնկրետ օրինակ ուր ես ուզում հասնել, ենթադրենք, մենք օրինակ սահմանում ենք, որ մենք ուզում ենք 2030 թվականին լինենք տաղանդի երկիր, այսինքն որպեսզի Հայաստան, նախ պետք է հասկանանք ինչի նկատի ունենք ասելով տաղանդի երկիր, ես մի հատ sense շղթա ասեմ, հա, օրինակ ուզում ենք տաղանդի երկիր, որպեսզի այստեղ շատ բարձրորակ տաղանդը, հա, օրինակ իմ ոլորտից ասեմ, բարձր տեխնոլոգիաների ոլորտից ուզենա այստեղ ապրել, արարել, գումար ծախսել, ուրեմն պետք է այս գլխից արդեն հասկանալ մի հատ մեծ շղթա, հա, որ այդ տաղանդը ուզում է մանկապարտեզ, այդ տաղանդը ուզում է հիվանդանոց, այդ տաղանդը ուզում է խաղահրապարակ, դպրոց, այս մի կողմից, մյուս կողմից մասնագիտական առումով կրթվելու հնարավորություն, բարձր ինտելեկտով մարդկանց հետ շփվելու հնարավորություն, եւ այլն եւ այլն, այսինքն այստեղ կան պարզ կենցաղային, մինչև մտավոր տարբեր կարիքներ, որոնք պետք է կարողանալ բավարարել, եւ ռազմավարական մոտեցումը ենթադրում է, որ եթե դու սահմանում ես, որ դու այս հարցերը պիտի լուծես, մինչեւ օրինակ 2030-ի, ուրեմն
կա ամբողջությամբ սկսես համադրել, լավ, որ այստեղից սկսում ենք, օրինակ, հիմա Լիբանանում մեծ ճգնաժամ է, Լիբանանը բժշկական տուրիզմի կենտրոն է եղել աշխարհում, ամեն դեպքում միջին արևելքում, միգուցե կարելի է այդ տաղանդը, այդ ամեն ինչը բերել և հիմա Հայաստանը դարձնել այդպիսի կենտրոն, ոչ թե նամար մեր մոտ տուրիզմ զարգանա պարզապես, այլ են ռազմավարությունից ելնելով, որ մենք 2030 թվականին ուզում ենք տաղանդի կենտրոն դառնանք։ Այսինքն, եվ միգուցե պետք է հիմա տարբեր երկրներում, որտեղ խնդիրներ կան և տաղանդի արտահոսք կա, օրինակ Ուկրաինա, Լեհաստան, մեր բալթյան երկրներում, համարյա մեր Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի նման գրասենյակներ են ստեղծված, որոնց ամբողջ միսիան նրանում է, որ այդ բելարուսական տաղանդը ներբերեն իրանց երկիր, որը որ ինչ-որ պատճառներով ուզում է երկրից դուրս գա։ Ինքն մենք դիպորցենք ամեն առումով այդ եթե ռազմավարական մոտեցում ունենք, որ մեզ պետք է տաղանդ, մենք պետք է հասկանանք այս բոլոր ուղություններով, ինչ ենք անում, ոնց ենք անում եւ այլն։ Մեծ օրինակ ասցի, կարող ենք որոշենք, որ մեր ռազմավարությունը չի, այս ելնելն այս թե ինչում ես եմ համոզված, որ այսօր Հայաստանի դիվ մեկ խնդիրը եւ միակ խնդիրը տաղանդը։ Եթե մենք ասում ենք, որ մեր ռեսուրսը մարդն է, պետք է այդ ռեսուրսը այդ պնդումը բան շատ, գիտեք, ինքը ճիշտ պնդում է, բայց երբեմն շատ մեծ վնասներ է տալիս մեզ։ Դա երբեմն գիտեք ինչպես է հասկացվում, որ մենք դե մենք այն գլխից խելացի ենք, մենք ենք մեր ռեսուրսը, մեզ ոչ մի բան պետք չի։ Այդ մեսիջն է վատը։ Երբ որ մենք չենք գիտակցում, մենք իրոք մարդկային ռեսուրսի առումով պոտենցիալ ունենք, իրականում այդ բայց ոչ անսահմանափակ։ Իրականում այդ պոտենցիալը ընդ որում Հայաստանի մեջով չի սահմանվում, այսինքն եթե մենակ Հայաստանի մեջով սահմանենք այդ պոտենցիալը, ապա այդ պոտենցիալ շատ փոքր է, այդ պոտենցիալ հայկական աշխարհի մեջ է, որտեղ Հայաստան Սփյուռք միասնությունը, մեկությունը, հա, այդ երկուսի, այդ դրա մեջ է մեր ամբողջ պոտենցիալը։ Երբ որ օրինակ աշխարհում ինչ-որ առաջատար գիտական հայտնագործություն արած մարդը կամ ինչ-որ ուրիշ գործերի մեջ եղած մարդը իր գիտելիքով և փորձով հանկարծ հայտնվում է Հայաստանում, կամ Հայաստանում շատ ուժեղ, ասենք, ինժիները կամ ուրիշ մա կարողանում է այդ իր գիտելիքը, իր կարողությունները համադրի, կարողանա սովորել և այլ, այսինքն երբ որ այդ շրջապտույտը գիտելիքի ու փորձի չկա, իրականում մենք շատ, սենց ասեմ, այդ պնդումը, թե մենք տաղանդի երկիր ենք, մարդն է եւ այլն եւ այլն, դա հակառակը մեզ խանգարում է, ավելի լավ է մենք մեր թերի կողմերը ճիշտ գնահատենք այս բարերությամբ, ոչ թե գլուխ գովանք, այլ հասկանանք, թե ոնց պետք է այդ ամեն ինչը ուժեղացնենք, այդ ամեն ինչը լավացնենք, եւ իրոք մենք ունենք այդ պոտենցիալը, իրոք մենք ունենք հնարավորությունը մեր մարդկային կապիտալ-մարդկային ռեսուրսով հաղթելու, բայց այդտեղ գործ կանելու, շատ գործ կանելու։ Վերադառնալով հանդիպմանը, կային ինչ-որ ճյուղեր գիտության, որոնք ավելի հեռանկարային են թվում, եթե հենց վաղը սկսենք ֆինանսավորել, հա, այս ուղղությամբ ձեզ համար կամ Եվրամիության համար։ Գիտեք, Եվրամիության հիմնական մեսիջը այս ամենչում հետևյալն է, տվեք մեզ ռազմավարություն, ասեք դուք ինչ եք ուզում, մենք ձեր թիկունքին կանգնած ենք, դուք ինչ եք ուզում, այդ թե մենք ինչ ենք ուզում, դա պետք է ինչ-որ պրոցեսով անցնի։ Ես օրինակ գիտեմ, որ նույն պետական մարմինների կողմից, օրինակ գիտության պետական կոմիտեն, որ հանդիսանում է պետական մարմին, բավական հետաքրքիր ծրագրեր ունի մշակած, շուրջ 10 գերազանցության կենտրոնների տարբեր գիտության բնագավառներում, որոնց իրագործումը ներառական պրոյեկտներ են, այսինքն ինքը զուտ ինչ-որ բան չի, ներառական պրոյեկտներ են, իրանց իրագործումը կարող է լրիվ ուրիշ մակարդակի վրա բերել հայկական գիտական էկոհամակարգը։ Ինչ եմ ասում հայկական գիտական էկոհամակարգ, չեմ ուզում առանձնացնենք Հայաստանի գիտնականներ հասկացությունը, որը մեր ուժը էլի որպես ազգ,
նրանում չի, թե մենք Հայաստանում ինչ գիտություն ունենք, մեր ուժը նրանում է, թե մենք ինչ ձևի գիտություն կարող ենք ունենալ մեր միասնականության մեջ, ներգրավելով post-doc-երի, գիտության թեկնածուների, պրոֆեսորների դրսի համասաններում, որոնք մեծ անուն ունեն, մեծ ճանապարհ են անցել, և իրանց միավորելով մեր տեղի հնարավորությունների հետ, այսինքն այս միասնության մեջ է մեր ամբողջ ուժը, եթե մենք այդ չենք կարողանում գիտակցել, սկսում ենք կենտրոնանալ նեղ ինչ-որ 3-2.5 միլիոնանոց բանի վրա, ապա այդ դեպքում մեր առավելությունը որն է, Մոլդովայից, չգիտեմ, մյուս երկրներից, ամբողջությամբ այնպես էլ չի, որ գիտության ֆինանսավորումը այնքան լավ է եղել վերջի 30 տարում, որ ասենք ինչ-որ շատ հպարտանալու բան ունենանք այսօր, այսինքն մենք պիտի ելնենք մեր հնարավորությունից և մեր առավելություններից, որը այդ Հայաստան սպյուրք միասնությունն է, և դրա հիման վրա գերազանցության կենտրոնների ստեղծումն է։ Տեսեք, ամենակարևոր առանցքային բանալի բառը շրջանառությունն է։ Մենք իմ համոզմամբ շատ նորմալ է, որ մարդ գնում է Հայաստանից և օրինակ ընդունվում է Google-ում աշխատելու։ Նորմալ է, որ գնում է MIT-ում սովորում է մագիստրատուրայում, հետո չգիտեմ թեկնածուական պաշտպանում ու որոշ ժամանակ ապրում է ԱՄՆ-ում։ Վերջերս մի հետաքրքիր հաղորդման ժամանակ լսեցի, որ միգրանտներից էր խոսքը, որ Լեհաստանից են շատ լավ մասնագետներ գնում Գերմանիա, բայց չգիտես, հետո այնպես է ստացվում, որ այդ տեխնոլոգիաները նոր, որ այնտեղ մշակվում են, շատ արագ հայտնվում են Լեհաստանում, Գերմանիայից հետո, որովհետև Լեհերի այդ կապը կա հայրենիքի հետ։ Երբ որ ստեղծում ես շրջանառություն, ոչ թե հոսք, արտահոսք, ուղեղի արտահոսք, ուղեղի արտահոսքը շատ վատ բան է, բայց եթե դու երկրում կարողանում ես ստեղծել ենթակառուցվածք, որպեսզի այդ ուղեղը, երբ որ գնում է, զարգանում է, դրսում, հետո իրան հետաքրքիր է լինում հետ գալ Հայաստան, ուրեմն հոյակապա, թող ինչքան նարա թող գնան, ինչքան շատ գնան, այդքան լավ, այնքան ենք։ Եվ հետ գալ չի նշանակում հենց վերադառնալ ու գալ ու հավերժ ապրել Երևան, գալ գնալ։ Գալ գնալ, այսինքն մեզ պետք է կրիտիկական, միշտ պետք է կրիտիկական զանգված երկրի մեջ լինի, բայց որպեսզի այդ կարողանաս ապրել, դու դի երկրում ունենաս համապատասխան ենթակառուցված, գա ինչ անի, եթե պետք է գառնի Գեղարդ այցելելու համար, ապա դե հա մի անգամ կգա, կգա թեկուզ ամեն տարի էլ կգա, գինի կխմի, չգիտեմ, գառնի Գեղարդ կգնա, բայց դա մեզ որպես երկիր, մեր սուվերենությունը պահելու, չգիտեմ, ոչ մի բանին տենց չի նպաստելու, բացի ինչ-որ բյուջետային բաներ, եթե մենք ուզում ենք որպես լուրջ երկիր դառնալ, ապա մենք պետք է այդ մարդու հնարավորություն ստեղծենք, որ ինքը իր գիտական, իր փորձի կարողությունների բերմով ներգրավի Հայաստանում։ Այ հենց այդ մենք այդ հարցը Հայաստանի մեջ լուծում ենք, մենք արտահոսքից ուղեղի անցում ենք կատարում շրջանառության, ու այդտեղ ոնց որ մենք դառնում ենք անպարտելի։ Հիմա մեր երկրի թիվ մեկ խնդիրը, իմ կարծիքով, այդ շրջանառության ապահովումն է, այսինքն Հայաստանում ստեղծել այնպիսի միջավայր, որպիսի մեծ փորձով մարդը ոչ թե զուտ բարեգործությունից ելնելով, այլ հենց մասնագիտական հետաքրքրությունից ելնելով, ուզենա գա ապրի այստեղ։ Մենք ընդ որում ասեմ, որ դրա բազմաթիվ էլեմենտներ կան, այսինքն այսօր Երևանը իմ էլի գնահատմամբ ոչ մի բանով միջին հաշվով չի զիջում ոչ Նյու Յորքին, ոչ Լոս Անջելեսին, ոչ Սան Ֆրանցիսկոին, այսինքն միջին ապրելու առումով, հա։ Իսկ եթե վերցնենք նաև անվտանգությունը, գուցե անվտանգությունը, այսինքն այս բոլոր բան, այսինքն դու ԱՄՆ-ում նույնիսկ երազում չես կարող պատկերացնել, որ կարող ես երեխային դնես Uber և ուղարկես ինչ-որ միտեղ դասի, հետո այդ նստասնես բերես, այստեղ դու GG կարող ես նստասնել, հանգիստ ուղարկես, այսինքն այդ բան կամ ինչ-որ սրճարանների և այլնի սպասարկման մակարդակը կամ ոցում թափարող բան, այդ անտունների քանա, եւ այսինքն այնպես բաներ են, որ իրականում
այսօր Երևանը կյանքի որակով այնպես որ զիջում է։ Ուղղակի պետքա այստեղ կարողանաս ինքս սրճարան գնալ, ապրել եւ այլ, դա չի կյանք, չէ՞, այսինքն դու պետք է գործ կարողանաս այստեղ անել, պետքա մենք կարողանանք ստեղծել տաղանդավոր մարդկանց համար այստեղ գործի հնարավորություն։ Թե չէ ես մարդ չգիտեմ, որ գա Երևան ու շատ մեծ հաճույքով չմնա այստեղ, ասենք օրինակ մի քանի շաբաթ ու հետ գնա։ Ընդհանրապես ո՞նց անենք, որ ինքը գա այստեղ ու օրինակ զբաղվի իր համար հեռանկար տեսնի, որը նաև իր համար է հետաքրքիր, այսինքն ոչ թե ինքը եկելա բարեգործություն անում մի քանի հայուսանողների համար, այլ ինքը նաև իր համար հեռանկար է, կարող է առաջիկայելը հենց այդ մի քիչ ոնց ասեմ սկիզբը դնել այդ բարեգործությունները, բայց հետագայում էլի ռազմավարություն պետք է լինի, երբ որ մենք հասկանանք, որ մենք հա այս նվիրալներով հիմք ենք դնում, ինչ որ մի հատ քրիտիկական զանգված ենք ձևավորում, որպեսզի հետո կարողանանք SSS բաները անել, ապա այո, այդ նվիրալների հաշվինել, հենց շնորհիվել այդ ամեն ինչը կլինի, բայց էլի մեզ պետք է հասկանալ, որ մենք գնում ենք այստեղ և դրա համար հատկացվում են ռեսուրսներ եւ այլն եւ այլն։ Եվ հիմա եթե մենք հետ կանք ոնց որ գիտությանը, եթե դու ճունես տեղում գիտական էկոհամակարգ, որտեղ կարա մեծ հետաքրքրություն ներկայացնող հետազոտություններ արվի, աշխատանք արվի, հա, գիտական, դու չես կարող ընդհանրապես տաղանդի համար հետաքրքիր երկիր լինել։ Այսինքն դու ժամանակի հետ դու լինելու ես քո ապագան լինելու է պարս վերարտադրվող տեխնիկական աշխատանքը, որը կարող է լինի ծրագրավորումը թեկուս, բայց շատ պարս մակարդակի, որտեղ բարդ մակարդակի խնդիրներ լուծելու համար ես պետք է գիտություն արդեն։ Նայեք, մենք խոսում ենք այս թեման հաճախը խոսածվել, որ եթե այսպես շարունակենք, հա, լավագույն դեպքում դուք լավատեսների ցուցակում եք, ես շնորհավորում եմ, որտեղ որպես կարող ասում են կամ էլ կվերանանք, հա, պարս համակարգի զարգացում եւ եթե ուզում ես բարդ պետք է զարգացնես, հա, ինչու է բարդը ապրիորի մեր զրույցի մեջ դիտարկվում, որ շատ ավելի լավ է, հա, կարող է պարզնել է լավ, մենք սենց նույնը անելով գառնիկ եղարդով զարգանան։ Ես ճիշտ եմ հասկանում, ես հա հանդգնեմ որոշակի հետևություն անել, որ այդ բարդ համակարգը մեզ պետք է կտրուկ աճ, կտրուկ զարգացում ապահովելու համար հետագայում և անվտանգություն սեփական ապահովելու, թե տնտեսական, թե ֆիզիկական եւ այլն։ Իսկ պարզ ձևով դու տենց հանգիստ շարժվելու ես ու անհասկանալի է թե ուր։ Այդ համաձայն եմ ու հիմքը հետեւյալն է, երբ որ դու գնում ես ինչ որ պարս մոդելներով, պարս մոդելը ինչ է, այսինքն եկեք ֆինանսական տերմիններով խոսանք եւ ամենահարմարը դա կլինի։ Երբ որ դու արտադրում ես պարս product, հա, հասարակ product, որից կարող են բոլորը արտադրեն, ուրեմն քո դու չես կարող բարձր գին դնել այդ product-ի համար, ճիշտ է։ Եվ քո հիմնական խնդիրը դա ինքնարժեքի նվազեցումը։ Դու ինքնարժեքը նվազում է քանակի շնորհիվ, այսինքն դու պետք է մասշտաբի էֆեկտ ապահովես։ Հայաստանը երբեք մասշտաբի էֆեկտ չի կարող ապահովել, այսինքն եթե դու գնում ես այդ ճանապարհով, դու ի սկզբանե դատապարտված ես, այսինքն հենց հիմա հայտնի է, որ 10-15 տարի հետո դու վարի ես գնալ, չես կարող այդ ճանապարհով գնալ։ Եթե դու գնում ես որոշակի նիշայի կամ որոշակի խորացման ուղղությամբ եւ կարողանում ես այնպիսի product առաջարկել, որը բարձր շարժ եկա, որը այլոք չեն կարող արտադրել, հա, լավ իմաստով մոնոպոլիա է սարքում կամ յուրահատկություն է սարքում, այդ դեպքում դու ունես նոր հնարավորություն, դու կարողանում ես ավելի բարձր գին սահմանել եւ չի լինում մի հատ երրորդ, մի երկրորդ մեկը, որ գալիս ասում է, այս նույն բանը ես էլ կամ, կամ շատ քիչ են լինում այն նրանք, ովքեր կարողանում են դասել, այսինքն դու կարողանում ես մեծ մարժա ունենալ, մեծ շահութաբերություն ունենալ։ Հայաստանը որպես փոքր երկիր իմ կարծիքով չունի ուրիշ այլ ընտրանք, մենք պետք է գնանք
խորը։ Մենք պետք է ոչ թե Հայաստան պետք է ինչ-որ ընկերություն գա, որպեսզի 10,000 ինժիներ վարձի։ Ինքը Հայաստան պետք է գա ընկերություն, որպեսզի 50-100 ինժիներ վարձի, բայց այդ 50-100 ինժիները լուծեն այնպիսի խնդիրներ, որոնք, ասենք, ուրիշ երկրում իրանք չեն կարողանում լուծեին։ Ու մինչև այսօր այդպես էլ եղել այդ դեպքում, խորհրդային միության գիտական ժառանգության շնորհիվ։ Մինչև այսօր այդպես էլ եղել է։ Այս բոլոր մեծ ընկերությունները, որ եկել են Հայաստան, ի վերջո հենց այդ գիտական ժառանգության շնորհիվ են եկել, բայց վաղը այդպես չի լինելու։ Վաղը չես կարողանալու ասես, գա ինչ անի։ Որպեսզի այդ ապագան դու ապագայի հիմքերը չխարխելես, դու այսօր պետք է գիտություն զարգացնես երկրում եւ կարողանու, որպեսզի քո մոտ լինեն մարդիկ, ովքեր կարողանում են լուծել բարդ խնդիրներ։ Շատ լավ, եւ մեր ժամանակը ավաղ մոտենում է իր ավարտին, եզրափակելով մեր ծրույցը եւ ինչ ազդակներ ստացավ գիտուժը հանդիպումից եւ ինչ ընդհանրապես ծրագրեր եք նախատեսում։ Տեսեք, իթիվս այս բաների, որ ասցի, մի հատ շատ կարեւոր շեշտադրում եմ անեմ, հենց այս 2.6 միլիարդ եվրոյի վերաբերյալ։ Տպավորություն կա ընդհանուր Հայաստանում, որ այդ 2.6 միլիարդ եվրոն դա գրանտային ինչ-որ գումարներ են, որ կարելի է ինչ-որ ծրագրեր գրել և հատկացումներ։ Իրականում, ինչպես հասկացանք հանդիպումից էլ վերաստատվեց, որ դա ներդրումային ծրագրեր են, հատկացում չի։ Մենք հատկացումների, բյուջետային հատկացումների տրամաբանությունից պետք է փորձենք անցնել ներդրումների տրամաբանության, որը որտեղ էլի Եվրոմիության հետ ինչ-որ ամբողջությամբ մի էջի վրա ենք, և անհրաժեշտ է գիտության մեջ ներդրումներ, ոչ թե հատկացում գիտությանը պետ բյուջեից, այլ ներդրում գիտության մեջ։ Ռադիոլսողների համար փորձենք հա բացատրել, հա, հատկացումը ներդրումից ինչով է տարում, ներդրումը ակնկալում է, որ հետագայում պետք է հետ բերի որոշակի օրեն, այո, հատկացումը դա հատկացում է, այտենց տալիս են կուվեր, չա, ինչ կլինի կլինի, չէ, բայց երբ որ դու ստեղծում ես գերազանցության կենտրոններ, որոնցից հետագայում առաջանում են նոր ընկերություններ, այդ ընկերությունների ներգրավում են գումարներ եւ այլն, այսինքն դու ստեղծում ես նոր իրավիճակ եւ նոր հնարավորություններ եւ հետ ես բերում, վերջով այլ թեկուզ եթե ոչ անմիջապես այդ գիտական գերազանցության կենտրոնից, բայց այն օգուտներից, որ ինքը ստեղծում է։ Դեք ես թվային պարզ օրինակ բերեմ, մենք մեր venture-ային ֆոնդը մոտ 2 միլիոն դոլարի կարգի ներդրում արել մոտ 22 ընկերություններում այս 2018 թվականից սկսած։ Մեր ընկերությունները գումարային 75 միլիոնից ավել են ներդրում ներգրավել։ Այդ որում այդ ներդրումները հիմնական ոչ հայկական ներդրումներ են, այսինքն Սիլիկոնյան հովտից ներգրաված ներդրումներ են, ու դրա մեծ մասն էլ Հայաստանն է հոսում։ Այսինքն, երբ որ դու իսկ մեր ընկերությունները հիմնական հենց գիտահեն ընկերություններ են, այսինքն գիտության արդյունք են։ Հիմա տեսեք, երբ որ դու կարողանում ես ձևավորել այնպիսի ընկերություններ, ունենում ես հնարավորություն ձևավորել այդ ընկերությունները, տեսեք ինչքան ներդրում կարող ես ներգրավել երկիր, բայց որը ուղակի չի, բայց անուղակիորեն գալիս է։ Եվ գիտության մեջ այսօր ցանկացած ճիշտ ռազմավարական ֆինանսավորումը ստեղծության ներդրումը։ Եվ մենք պետք է այդ ներդրումների տրամաբանությամբ առաջնորդվենք եւ ունենանք արդյունքներ, եւ այդ մասով էլ շատ կարեւոր ազդակեր, եւ որ Եվրոմիությունը ակնկալում է ներդրումներ, ներդրումային ծրագրեր եւ ոչ թե հատկացումների ծրագրեր։ Գիտեք, ցույց մտա հոգեբանորեն ավելի անգամ ընդունելի է, որովհետեւ երբ որ հատկացումները մի տեսակ, դե երևի ընդհանրապես ասած, դա մենք որպես երկիր պետք է ինչ-որ հաջորդ մակարդակ անցնենք, էլի, թե ժամանակին սփյուռքը պիտի օգնի, մյուսը պիտի օգնի, չէ, սփյուռքը պետք չի օգնի, հակառակը, պետք է ներդրում անի, պետք է գա այն ինչը, որ ինքը լավ գիտի անել, հենց այդ դա գա էստեղ էլ անի, պետք է, այդպես շատ մարդիկ կան, որ հիմա առիթ են փնտրում, թե Հայաստանում ինչ կարող են անել, որ այդ առնելու բերումով, ասենք, տարին գոնե մի 4 ամիս Հայաստանում անցկացնեն,
գործով լինեն։ Այսինքն այս բանն է պետք իրականում։ Այս տեսակետից Հայաստանն էլ կարող է սփյուռքին ասի, այ ինչով կարող եմ քեզ օգնել։ Այո, մենք պետք է դրան հասնենք, որ մենք պետք է տեսեք, դա շատ հետաքրքիր կետ է, այսինքն եթե չեմ ժամանակ ունենք։ Ունենք, ասեք։ Տեսեք, օրինակ մենք միշտ ակնկալում ենք, որ խոշոր գործարանները սփյուռքի պետք է գան եւ օգնեն Հայաստանի ճարտարապետին։ Եկեք հասկանանք, որ միգուցե նաև մենք որպես երկիր պետք է կարողանանք, չգիտեմ, մեր արտաքին գործերի նախարարությունով ամեն ինչով աջակցել այդ գործարանին իրանց բիզնես հաջողություններով։ Այո։ Ինչու ոչ, այո։ Ինչու՞ չէ, բարզ է, եթե դու օրինակ իրան օգնես ինչ որ մի հատ երկրում, ինչ որ մի հատ տենդերում հաղթել, ինչ որ պատճառով, պայմանական օրինակ եմ բերում։ Նայել ասելու է լավ, լավ բանա երկիր ունենալ։ Եկեք, ուրեմն մենք էլ ինչ որ մանր հարցերում անվտանգության բարձր պահովեն, անենք դրոների արտադրություն, ֆինանսավորենք եւ այլն, որովհետեւ երբ որ ես ունեմ երկիր, ինձ ավելի հեշտ է ինչ որ հարցեր լուծել։ Այն սանք բաներ են, որ մենք պետք է ժամանակի հետ աշխատենք եւ լի ոնց որ այս միասնությունը, մեկությունը, այդ Հայաստան սփյուռք հարաբերություն չպետք է լինի, Հայաստան սփյուռք մեկություն պետք է լինի, միասնություն նույնիսկ չէ։ Գրավորական դիրքից գործող դիրքի ոնց որ հայկական աշխարհ, ինքը շատ լավ կոնցեպտ է, չգիտեմ առաջինը ով է առաջ քաշել, գիտեմ որ Տիգրան Սարգսյանն է ժամանակին լույս հիմնադրամը ստեղծելուց այդ միտքը առաջ տարել։ Ես այդ կոնցեպտի ճիշտ իրականացումը չեմ կարծում, որ հաջող էր այն ժամանակ, բայց կոնցեպտը ինքնիրանով կարծում եմ շատ լավն է։ Մենք պետք է մեկ հայկական աշխարհ լինենք եւ պետք է այդ միասնության մեջ շատ ուժեղ լինենք։ Եվ բացի այդ, համատեղ հավասարին աշխատանքը նաեւ երևի թե կբերի այդ հոգեբանական, հա, այդ իրար մեղադրելու այդ ֆոնը վերացնելուն, էլի պարզապես կկպնենք գործի, այսպես ասենք։ Իսկ հավասարը հավասարի չէ։ Ես Հայաստան, հա, ոնց որ մի մարմնի տարբեր մասեր լինելու։ Այսինքն էս ոնց որ չտարանջատենք այդ երկուսի արա, փորձենք այդ սարքել մեկ, որովհետև այդ է շատ կարևոր։ Մեր ուժը էս բանի մեջ է, էս մենք իրանց ենք ուժ իրականում, որովհետև իրանց համար էլ եթե նայես, հա, ասենք այն մարդիկ, ովքեր ապրում են դրսում, շատ լուրջ խնդիր է, որ երեխեքը աստիճանաբար կորցնում են իրանց ինքնությունը եւ այլն եւ այլն, այսինքն այն, որ ուղարկում են Հայաստան զուտ ինքնություն պահպանելու նկատառումներով եւ այլն տարբեր ընկերություններում աշխատելու։ Օրինակ մեզ մոտ հիմա երկու հոգի, մեկը Ավստրալիայից, մեկը Հոլանդիայից, մեզ մոտ հիմա աշխատում են, մոտ 1 տարով լինելու են մեր մոտ։ Եվ դրա հիմքում համ իրանց աշատ հավես ինքնության վերագտման առումով, համ իրանց ընտանիքներին հավես, այդ խնդիրներ կան, որ պետք է այդ ամեն ինչը ոնց որ մենք այդ մի օրգանիզմով կարողանանք լուծել։ Ես էլ երբ որ սովորում եմ լաունական համալսարանում, մեր համալսարանում է կային մարդիկ, բնականաբար արդեն ռուսալեզու աշխարից, որ աղջիկներին, տղաներին ուղարկել էին հենց Հայաստանում սովորել, որպեսի լեզուն սովորեին, որտեղ մի մասը անգամ հայերեն լավ չգիտեր, որպեսի ինքնությունից հեռու չմնային, գոնե այդ 4 տարին, որ սովորում են Հայաստանում սովորեին, Ռուսաստանի փոխարեն, էլի։ Այսպես որ հուսանք, որ ոչ միայն մենակ հուսալով չի, կհասնենք նրան, իրականում ես համոզված եմ, որ ժամանակի հարց է, բայց կհասնենք նրան, որ կունենանք այդ ռազմավարական մոտեցումները, և թե մեզ համար, թե մեր գործընկեր երկրների համար, որպեսզի դա հասկանալի լինի, և կարողանանք մոբիլիզացնել բոլոր ռեսուրսները, այդ թվում տվյալ դեպքում Եվրոմիության մասին, երբ որ խոսում ենք Եվրոմիության աջակցության ռեսուրսները, և հասնել այնտեղ, որտեղ պետք է հասնենք։ Դուք լավ ատեսեք։ Այս շատ լավ ատեսեմ, որովհետև իրականում մենք թերությունների մասին խոսում ենք, բայց իրականում այնքան լավ բան է այսօր տեղի ունենում Հայաստանում, ամեն օր ինչ-որ մի հատ լավ նորություն, ճիշտ է, որ ընդհանուր մեդիա ֆոնը շատ փչացած է, բայց
Ինքան լավ բաներ են տեղ ունենում։ Երկու հատ մեզ պատմեք, մենք են իմանը։ Դե, չգիտեմ, ամենավերջի հետ լավ նորություններից մեր ընկերություններից մեկը ներդրում արած, $7 million ներդրում ներգրավեց, շատ առաջատար ներդրողներից, այդ նույն ընկերությունը նախորդ ներդրումը ներգրավել էր հենց պատերազմի օրերին։ Երբ որ էլի բավականին դժվար է, որ իմանում են, որ դու Հայաստանում գործառություններ ունես, բայց ամեն դեպքում վերջում ներդրում են անում, այսինքն այնքան են հավատում քո թիմին ու կարողություններին, որ այդպիսի բան է, տարբեր մարդիկ, որոնք գալիս են Հայաստան, փնտրում են ինչ-որ ձևով այստեղ մնալու, այստեղ արարելու հնարավորություն։ Այսինքն ոչ միայն ագրեսիվ արտագաղթ է տեղում, այլ նաև… Չէ, ես մեդիա վերնագրերը օգտագործեցի, ես ինքս թվերը չեմ նայել, չեմ ստուգել, չեմ կարող։ Ես անձամբ այդ ագրեսիվ արտագաղթողներին չեմ տեսել, բայց շատ լսել եմ իրանց մասին։ Ես էլ եմ լսել, չգիտեմ, չեմ նայել, չեմ թվերը։ Կամ կարող ինչ-որ ոլորտներում կան, մի խոսքով չգիտեմ, ես անձամբ տենց ագրեսիվ արտագաղթողի հետ չեմ շփվել վերջի քանի ամիսը։ Երևի կան, բայց ոնց որ, բայց տեսել եմ, օրինակ, երբ որ ամառը Լոս Անջելեսում էի, goodbye party-ների եմ մասնակցել, երբ որ մարդիկ ամբողջ ընտանիքով տեղափոխվում էին Հայաստան, եւ ոնց որ հրաժեշտի երեկո էին կազմակերպում, ոնց որ շատ կայացած, շատ լուրջ մարդիկ կա, որոնք տեղափոխվում են Հայաստան ամբողջ ընտանիքներով եւ այստեղ ապրելու, ոնց որ դրական բաներ շատ կա, ես ինքս ճիշտ Facebook-ից դուրս եմ եկել։ Երևի ճիշտ է կարը, գործի բերումով չենք կարող դուրս գալ սոցիալական ցանցերից։ Հա, երբ որ գալիս ես իրական կյանք, իրական կյանքում լավ բաները շատ-շատ են։ Բաներ կան, որոնք վատ նորություններ են, հա, այսինքն սահմանից եւ այլն, որոնց վրա մենք ազդեցություն այս բանին ունենալ չենք կարող, բայց սկսենք մեր սենյակից։ Հա, շատ լավ նորություններ կան։ Ես ուզում եմ ասեմ, ամեն ինչ այդքան վատ չի, բայց դա չի նշանակում, որ եթե ինքնահոսի թողնես, ամեն ինչ կլինի էլի շատ վատ։ Այսինքն մեզ ինքնահոսի չի կարելի թողնել։ Մենք ուղղակի ուզում եմ ասել, նախադրյալները մեծ հաջողությունների հասնելու իրոք ունենք։ Հուսալքվել, վհատվել պետք չի, շատ լավ նախադրյալների առումով, բայց աշխատելու ծավալի, անհրաժեշտության ծավալի առումով ահռելի գործ կանելու եւ պետքա գիշեր ցերեկ աշխատել, չգիտեմ, օրինակ մեր անկախության օրը ոչ թե ոչ աշխատանքային օր անել, այլ կրկնակի շատ աշխատել այդ օրը, օրինակ եմ ասում, մեր այսօրվա որպես ժողովուրդ, որպես երկիր, բանը պետք է աշխատանք։ Դե գիտեք, այստեղ պետք է խորքային ինչ-որ հոգեբանական պրինցիպներ էլ փոխվեն, ընկալման հետ կապված պրինցիպներ էլ փոխվեն, մշակութային ավելի շատ հոգեբանական երևի ճիշտ բարձր։ Օրինակ մեր ժողովուրդը իմ դիտարկումն է սա, աշխատանքին վերաբերվում է շատ մեծ հարգանքով, բայց գրեթե չի կապում այն հաջողության հետ։ Դա առաքինություն է, աշխատող մարդը դա շատ լավ է, բայց հաջողության հետ փոխվի դա, հենց դա եմ ասում, դա պետք է ժամանակի ընթացքում փորձով փոխվի։ Հեսա հենց նույն բարձր տեխնոլոգիաների ոլորտից որոշ ոնց որ մեծ գործարքներ, որ կարող են լինել շուտով, երբ որ այսինք պարզապես տենց մեծ քանակի միլիոնատերեր դուրս կգան աստյունքում, արդեն տվել է ուղղակի ճանապարհինը։ Այսինքն մենք այսօր տեսնելու ենք, որ հենց այդ հաջողությունը, հենց այստեղ մարդը իր հետ կապ, դասկում եք, դա անգամ կփոխի այդ կերպարը, կա չէ, հարուստ այդ կերպարն է կփոխի, էլ այդ չաղ ու բախտավորի, այո, այդ կերպարն էլ կփոխի, եւ էլիտայի տեսքը կփոխի, եւ նաեւ ոնց որ առաջնահերթությունները կփոխի, արդեն քո առաջնահերթությունը կլինի ոչ թե ինչ մեքենա ու դղյակ ունես, այլ օրինակ պատկերացեք, մեր վերջի 30 տարում մեր էլիտան ոչ թե մրցեր մեքենաների, դղյակների կամ չգիտեմ Եվրոպայում գործարաններ ունենալով, այլ մրցեր թե ում դրոննա ավելի ուժեղ։
ում ֆինանսավորած դրոնն է կարողանում, օրինակ, Ամերիկայում գյուղատնտեսության խնդիր լուծի, բայց Հայաստանում էլ ռազմարդյունաբերության խնդիր լուծի։ Այ եթե մեր էլիտան վերջի 30 տարում այդ ձևի լիներ, ես չեմ կարծում, որ մենք պատերազմում պարտվելու հնարություն ունենք, կամ նույն միանշանակ այո նույն բանը Վովա Վարդանը ըստեղ հաճախ հյուրա լինում, միշտ հետևում հաղորդում ունի, տեսեք, հեղինակային հաղորդում ունի։ Հիմա եթե մեր էլիտան այդ գաղափարների կրողը լիներ եւ այդ մղումները ունենար, եւ ոչ թե ասենք, որ տենց դե բոլորս կլինենք զարգացած եւ զինված, չէ՞։ Մենք լրիվ ուրիշ երկիր կլինենք այսօր, բայց ոնց որ այդ եւ մեզ վրա հարցակվելուց առաջ ավել կմտածեին։ Այո, հիմա այդ հնարությունը անցած ոնց որ սերունդով բաց թողեցինք, բայց հիմա նոր սերունդ է գալիս եւ ես շատ ես վստահ եմ, որ այս նոր սերունդը շատ ուրիշ հնարավորություններ է բացելու մեր երկրի առաջ եւ ընդհանրապես հայկական աշխարհի առաջ, ու մենք շատ հաջող լինելու հնարություն ունենք։ Ակի պետքա շատ աշխատել։ Շատ լավ, հենց ես անգամ էլ չեմ ուզում հարց տամ, հենց այս նոտայի վրա ավարտենք, որովհետև հազվադեպ է լինում, որ այսպիսի դրական ավարտենք ունենում։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գիտուշ հաղորդաշարը։ Այսօր մեր հյուրներ SmartGate VC Venture-ային ֆոնդի համահիմնադիր, Գիտուշ նախաձեռնության անդամ Աշոտ Արզումանյանն է։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։